Niste varoga na revoluționul nimeni. Alganjorovi meți argona haga, argeli gortun kerner. Menk ierco ore, bava can, teș că n-ar cum ne renca în scațnum. Evdrean că an întat, antrenumen, vira vor anchi ca armii gățerov. Eveșatura hemvor. Paranul Hanian a fost, ies în revoluționul nimeni. Paranul Hanianii, el uitice to Hosel, Tesec, Zer Gordon Kere, Paranul Hachatriane, asumer, inci șurgi menkline în caruțovacan, inci pet chemia sin menk caruțenk, e zarman kere haitnen, im Gordon Kere neri arăcearkin. Paiț, Paranul Hachatriane, harta drimana, amene lava, pata schaneț, Paranul Hachatriane, hambac tu sean recabare. Na asat, ești hoschis că zbun vor. Irența într-ogunerea, irența este pat virea kelen, urenț dragan, gurțul neuțian, hamar. Tavelen mandat, tre hamar. Ciște? Dar nu șana cum e, paron hachetrian. Vor mec mi asim piti caruțenc oren kner. Mec piti stehțenc mi asim oren kner. Duc piti oren kina ha ghiț grec. E tu e oren kina ha ghiță piti de nec șurgean aruțian meci. E tu mec piti mi asim kânar geng, ce hamad zain veng. E tu duc piti forțec banac tec. Normal ca cantrama banuțian mege, piti meng stercen corencner, stercen havelial arjec mejovorti hammer. Ai da e caruțova ca nuțiune. Ev de la patashane, zer hambac tuțian recavare tăveți, ies ui sune vor, duc dacă hammerec, spariș patashan, ze hammer. Ima, mius im gorz în cheroci, arten, baron hakopianic, omis ne șveți vor, hoscă, orinac, caruțova ca mătnolor timasine. Vor vedea tesec, parlamente, այն միջավայրն է, որտեղ որ մենք հավաքվում ենք մեր անհամաձայնությունները քննարկելու համար, որովհետև պարլամենտից դուրս, պարոն Մինասյան, խնդրում եմ, մի խանգարեք, խնդրում եմ, եթե մնաք, ես խոսեմ եւ դուք կլսեք, բայց պարոն Մինասյանի հետ մենք առիթ ենք ունեցել տարբեր պայմաններում նաեւ բանավիճելու, եւ պարոն Մինասյանը միշտ խոսում է, որ ինքը երկարատև քաղաքական փորձառություն ունի, բայց ցավոք չծրտի, քաղաքական հաղորդակցության ամենապարզ կանոնները միշտ խախտում է, չի կարողանում լսել։ Հարգելի գործընկերներ, տեսեք, մենք շատ լավ հասկանում ենք, որ դուք որպես ընդդիմադիր խմբակցություն ունենալու եք սուր ելույթներ, եւ մենք պատրաստ ենք դրանք լսելու։ Ես երկու օր է անվրդով նստած լսում եմ ձեր բոլորի ելույթները եւ հարցերը։ Ձեր հարցերի եւ ելույթների բացարձակ մեծամասնության հետ ես համաձայն չեմ։ Այստեղ շատ էկզոտիկ գաղափարներ են հնչել, որոնց նույնիսկ չեմ էլ փորձի մեկնաբանել, բայց ես կրկնում եմ, անվրդով նստած լսում եմ, եւ ես կարողանում եմ վերահասկել իմ էմոցիաները, իմ անհամաձայնությունները, եւ ես նույն հորդորով դիմում եմ իմ գործընկերներին, որովհետեւ այո, խորհրդանական բանավեճի մեջ պիտի ունենալ կամք եւ խիզախություն։ Ոչ միայն ասելու ճշմարտությունը, այլև լսելու ճշմարտությունը։ Հիմա ես, օրինակ, Երևանից տեսնում եմ, որ երբ մեր գործընկերները գուցե ասում են ինչ-որ բաներ, պատասխանում են հարցերի, որոնք ձեզ հաճելի չեն, ես շատ հաճախ եմ լսում, երբ որ տեսնում, որ Հայաստան խմբակցության կամ պատիվ ունեմ խմբակցության падգամավորները տեղից ռեպլիկներ են անում, կանգնում են եւ առանց օրինակ վարման կարգի կամ կանոնակարգով սահմանված կարգի փորձում են միջամտել ելույթներին։ Հետո դուք, եթե ձեզ հետ խոսենք, դուք կհամարեք, որ դուք շատ փորձառու քաղաքական գործիչներ եք, իսկ մենք երիտասարդներ, բայց փորձառության ամենամեծ քննությունը տիկնայք եւ պարոնայք։ Հենց մեր պահվածքն է այս դահլիճում։ Եթե դուք պատրաստ չեք լսելու ձեր մասին ճշմարտությունները, եթե դուք պատրաստ չեք լսելու փոխադարձ սուր քննադատությունները, այդ դեպքում ինչ իմաստ ունի խոսել քաղաքական փորձառության մասին։ Հետո ես նաև զգում եմ որոշակի ագրեսիվություն, ագրեսիվ մտնոլորտ, ուղված քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչների նկատմամբ։ Դա ոչ միտեղ չի տանում, դա ոչ մի խնդիր չի լուծելու, հարգելի գործընկերներ։ Նախորդ գումարման խորհրդանում հենց ձեր տեղերում նստած էլի մարդիկ կային, որոնք ճղային տեսքով մեզ ելույթների ժամանակ փորձում էին սաստել, ասում էին՝ «Մենք փորձառու ենք, դուք երիտասարդներ չհամարձակվեք»։ Հիմա այդ մարդիկ էստեղ չեն։ Ես խնդրում եմ, եկեք սովորենք ուրիշների սխալի վրա, հակառակ դեպքում ստիպված ենք լինելու սովորել սեփական սխալների վրա։ Ես, այո, համաձայն եմ, որ մենք պիտի շարունակենք
normal աշխատանքային պայմաններում, թեկուզ եւ սուր քաղաքական բանավեճեր ունենանք միասին եւ պատրաստ լինենք լսելու ճշմարտությունը։ Բայց երբեմն տեղից ռեպլիկները տպավորություն են ստեղծում, որ մենք ոչ թե քաղաքական ամբիոնի մոտ ենք կամ պարլամենտում, այլ պատերազմի դաշտում։ Պարոն Օհանյան, քաղաքականությունը պատերազմ չէ։ Եվ մենք այստեղ իրար վրա փամփուշտներով չենք կրակում։ Մենք այստեղ իրար հետ հաղորդակցում ենք խոսքով։ Գուցե կարելի է որևէ պատկերավոր օրինակում խոսքը համարել փամփուշտ, բայց նաև խոսքի հետ պիտի շատ զգուշ լինել։ Եվ բոլոր այն գործընկերները, որոնց մի մասն այստեղ է, մյուս մասն այստեղ չէ, մի մասը փորձառու է, մի մասը փորձառու չէ, պիտի մի բան հիշեն, որ այս ամբիոնը շատ բարձր, ամենաբարձր ամբիոնն է այս երկրի, բայց այս ամբիոնը նաև մի հետաքրքիր մոգական ուժ ունի։ Այս ամբիոնը մարդու մեջ կարող է առաջացնել ամենազորության պատրանք և կարող է ինչ-որ մեկին թվալ, թե ծովը ծնկներից է, ու հենց որ այդպես մտածի, կխեղդվի, առնվազն քաղաքականապես, իրականում իհարկե բարեբախտաբար չի լինի դա։ Եվ դա մի բան է, որը պատահել է տարբեր գումարումների պատգամավորների հետ, ովքեր կարծել են, որ այս ամբիոնի առաջացրած ամենազորության պատրանքով կարող են քաղաքական գործընկերների հետ խոսել, անցնելով բոլոր կարմիր գծերը։ Ես կոչ եմ անում բոլորին անխտիր, անկախ նրանից, ընդդիմադիր, իշխանական, քաղաքական խմբակցությունների պատգամավորներին։ Եկեք միասին խոսենք, բանավիճենք, սուր, բայց եկենք չանցնենք կարմիր գծերը։ Թե այն մարդկանց նկատմամբ, ովքեր այստեղ նստած են, և թե այն մարդկանց նկատմամբ, ովքեր այստեղ նստած չեն այս պահին։ Դուք կարող եք վիրավորել մեր գործընկերներին, մեր առաջնորդին, բայց միշտ հիշեք, որ վիրավորանքին կարող է հնչել կրկնակի վիրավորական պատասխան։ Եվ անպայման դա ձեր դուրը չի գալու, որովհետև մեր դուրն էլ չի գալիս ձեր վիրավորանքը։ Եվ ես այդպես եմ ընկալել պարոն Հակոբյանի հայտարարություն, ես այնտեղ որևէ սպառնալիք չեմ տեսել, քավլիցի, դա քաղաքական հայտարարություն էր։ Եվ ես հիմա բոլորիս կոչ եմ անում, եկեք, լինենք սուր, բայց չանցնենք, բայց ոչ մի դեպքում չանցնենք բարեկրթության սահմանները և չհատենք կարմիր գծեր, որովհետև դուք հուսով եմ չեք մտածում, թե մենք ձեզանից, օրինակ, այստեղ նստած մարդկանցից որևէ մեկը ձեզանից վախենում է։ Ոչ։ Եվ չենք էլ ակնկալում, որ դուք պիտի մեզանից վախենաք։ Մենք վախը ընդհանրապես չենք վերածում քաղաքական համագործակցության կամ պայքարի գործիքի։ Դրա համար եկեք սա ընդունենք իգիտություն փոխադարձ հետագա մեր քննարկումների համար և չփորձենք ջղային հայացքով, բարձր տոնով, տեղից խոսելով տպավորություն ստեղծել և փորձել ինչ-որ հարցեր առաջտանել։ Մենք կարող ենք ավելի հեշտ հարցերը լուծել, երբ որ միասին համագործակցենք։ Ես նույնիսկ բարդություն չունեմ, երբ որ պարլամենտում խոսում եմ ձեզ հետ ձեր աչքերին նայելու։ Ձեր մի շատ գործընկերներ, երբ որ խոսում են ամբիոնից, միայն նայում են այստեղ։ Սկզբի համար խորհուրդ եմ տալիս, որ երբ որ խոսում ենք, նայենք բոլորին, դա նաև հանրային հաղորդակցության տեսանկյունից շատ ճիշտ է, ավելի ազդեցիկ է, երբ որ դուք նայում եք մարդու աչքերին, ում հետ խոսում եք և ում մասին խոսում եք։ Եվ վերջում մանդատի մասին։ Գիտեք, նախնին խորհրդարանի այս հենց այս դահլիճի միջև հեղափոխությունը և հեղափոխությունից հետո եղած առանձնահատկությունը որն էր։ Որ այն ինչ որ կատարվում էր նախկինում այս դահլիճում, այն ինչ որ խոսվում էր այս դահլիճում, դրանք որևէ ազդեցություն էական չէին գործընտրությունների արդյունքների վրա, որովհետև ժողովրդի կամքը սահմանափակված էր, և այս դահլիճը ժողովրդավարության պատրանք էր ընդամենը։ 2018 թվականից հետո այն ինչ որ խոսվում է այս դահլիճում, ուղղակիորեն ազդելու է ցանկացած ընտրության արդյունքների վրա, ուղղակիորեն ազդելու է ցանկացած վարկանիշի վրա, որովհետև սա մի ամբիոն է, որտեղ որ մենք բոլորս մեզ դնում ենք հրապարակային խոշորացույցի տակ, և հանրությունը տեսնում է, առանց լրացուցիչ մեկնաբանության, հանրությունը տեսնում է Սերյան Օհանյանն ինչ ասաց, Հայկ Կոնջուրյանն ինչ ասաց, մեկը ինչ ասաց, մյուսն ինչ ասաց, և դա բերում է իր արդյունքը, և սա է ժողովրդավարության գինը։ Այստեղ ասված ցանկացած բառ ունենալու է իր հետևանքը և գինը։ Եվ դրա մասին է, երբ որ մենք ասում ենք հարգելի գործընկերներ, եկեք, պետք չի մաշել սեփական քաղաքական կապիտալը, որովհետև այդ ճանապարով անցել են ձեր տեղում նստած այլ մարդիկ։ Ես նորից կոչ եմ անում քաղաքական բարեկիրթ աշխատանքների և հույս ունեմ, որ վաղվանից մենք կփորձենք մի փոքր ավելի շատ վերահսկել մեր էմոցիաները և կարողանանք
տեղավորվել այն քաղաքական տրամաբանության մեջ, որի մասին խոսեց Սերյան Օհանյանը եւ որի մասին խոսեցի նաեւ ես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նիստը ավարտված է։